Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Այսօր լրանում է 44-օրյա պատերազմի դադարեցման մասին 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 1 տարին։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները պատերազմը դադարեցնելու մասին հայտարարություն ստորագրեցին։ 44-օրյա պատերազմը, որն ուղեկցվում էր Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների լայնածավալ խախտումներով, պատերազմական այլ հանցագործություններով հանգեցրեց հազարավոր զոհերի եւ տասնյակ հազարավոր վիրավորների, տեղահանվածների եւ ավերածությունների։ Ուղիղ 1 տարի առաջ Արցախյան ռազմաճակատում հրանոթները լռեցին, իրենց հետ փակելով 44-օրյա դժողքի դարպասները։ Քառասունչորսօրերի ընթացքում մի քանի անգամ տարբեր միջնորդների եւ հիմնականում Ռուսաստանի նախաձեռնությամբ փորձեր արվեցին կանգնեցնել պատերազմը, սակայն յուրաքանչյուր անգամ ադրբեջանական կողմը խախտում էր ցանկացած պայմանավորվածություն։ Բաքուն նույնիսկ խախտում էր հումանիտար հրադադարի պայմանավորվածությունները, այդպիսով թույլ չտալով, որպեսզի մարտի դաշտից դուրս բերվեին զոհվածների աճյունները։ Միայն պատերազմի մեկնարկից 44 օր անց, նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը, Ռուսաստանի միջնորդությամբ հնարավոր եղավ ստորագրել հրադադարի վերաբերյալ համատեղ հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ հեռարձակմամբ հայտարարության ստորագրմանը չէր մասնակցում։ Նա եթեր դուրս եկավ միայն մի քանի ժամ անց և հայտարարեց, որ ստիպված է գնացել այդ քայլին, փորձելով փրկել Արցախի մնացած մասն ու հայկական բանակի այն ստորաբաժանումների զինվորների կյանքը, որոնք պատերազմի շարունակության դեպքում ըստ Փաշինյանի կարող էին հայտնվել շրջափակման մեջ։ Հայտարարությունը բաղկացած էր 9 կետից, որոնք հայկական կողմը գրեթե իրականացրել է, մինչդեռ Ադրբեջանը մինչև այսօր չի կատարել ստանձնած պարտավորությունները։ Նախ Ադրբեջանը դեռ չի վերադարձրել հայ ռազմագերիներին, ավելին, չնայած պատերազմը դադարել է, սակայն գրեթե ամեն օր ադրբեջանական կողմը խախտում է հրադադարը և դիմում տարբեր սադրանքների ոչ միայն Արցախում, այլև հայ-ադրբեջանական սահմանին։ Դրա վառ վկայությունն է ընդամենը 3 տեղի ունեցածը, երբ ադրբեջանցի զինվորականը առանց վարանելու կրակեր բացել Շուշիի մոտ Չեզոք գոտում ջրի խողովակների վրա աշխատանքներ իրականացնող երիտասարդների ուղղությամբ, որի հետևանքով ունեցանք 1 զոհ և 3 վիրավոր։ Եվ այս ամենը տեղի է ունենում այն ժամանակ, երբ Շուշիում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, որը հերթական անգամ աչքի ընկավ ռազմատենչու հայատյաց ելույթով։ Պաստորեն Ալիևը, չնայած պարբերաբար խրող ձայնով, հայտարարում է, որ ադրբեջանական բանակը հաղթել է հայկական բանակին և լուծել խնդիրը ռազմական ճանապարով, սակայն քաջ գիտակցում է, որ Արցախը դեռ կա, դեռ կանգուն է, թեկուզ վիրավոր, և չնայած հայտարարում է, որ Արցախի հարցը այլևս գոյություն չունի, միևնույնն է, այն ոչ միայն գոյություն ունի, այլև սպասում է իր լուծմանը, որի մասին պարբերաբար հայտարարում են թե հայկական կողմը, թե միջազգային հանրությունը և թե միջազգային կառույցները։ Հայկական կողմի համար հարցը շարունակում է բաց մնալ, քանի դեռ լուծված չեն Արցախի կարգավիճակի և արցախահայության անվտանգության խնդիրները։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, ազատ լուրեր։ Այսօր լուսաբացին եռաբլուր է այցելել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա հարգանքի տուրք է մատուցել 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակին, ծաղիկներ խոնարել նրանց շիրիմներին։ Այսօր եռաբլուր են այցելել նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը և քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները հարգանքի տուրք մատուցելու 44-օրյա պատերազմում ընկած քաջորդիների հիշատակին։ Իսկ արդեն ազգային ժողովում Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում առադարձել է պատերազմին, նշել, որ ձևավորվող քննիչ հանձնաժողովը պետք է քննարկի դրա պատճառներն ու հանգամանքները։
Մեծ ցավ է մեզ համար. 44 օրյա պատերազմից 1 տարի անց լրագրողների հետ զրույցում շեշտել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նրա խոսքով դեռ երկար պետք է վերլուծել կատարվածն ու հասկանալ սխալները։ Կարծում եմ, որ սա եւս մեկ մեր համար հնարավորություն է վերաիմաստավորել եւ գնալ առաջ արդեն մեր սխալների վրա սովորելուց հետո։ Հայաստանը պետք է գնա երկարատև խաղաղության ճանապարով եւ չպետք է պատերազմ հրահրի, ընդգծել է ազգային ժողովի նախագահը։ Գործողությունները, որոնք որ Ադրբեջանը իրեն թույլ է տալիս, սադրիչ բնույթ են կրում եւ ես ձեզ կարող եմ ասել, որ դրանք զուգորդվում են նաեւ հակառակ հայտարարություններով։ Մենք այստեղ պետք է նայենք, թե մեր երկրի շահը որն է, մեր ժողովրդի շահը որն է։ Մեզ պետք է իրավիճակ, որտեղ որ մենք կարողանանք Միսկի խմբի համանախագահների հետ մեկտեղ քննարկենք եւ շարունակենք Արցախի հարցով այն քննարկումները, որոնք որ ընդհատվել են։ Խոսելով 44 օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի ստեղծման մասին, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շեշտել է, որ հանձնաժողովի աշխատանքների արդյունքները կարևոր եւ որոշիչ դեր են ունենալու Հայաստանի ապագայի համար։ Շատ կարևորում եմ նաեւ այդ քննիչ հանձնաժողովի ստեղծման գաղափարը, որը որ մեր կողմից առաջ քաշվեց եւ ներդրվեց եւ մեր կողմից պետք է ստեղծվի։ Կարծում եմ այդ աշխատանքը շատ կարևոր է եւ այդ արդյունքները կարող են որոշիչ դեր ունենալ մեր ապագայի, մեր պետության ապագայի։ Ազգային ժողովի նախագահը նոյեմբերի 9-ին հաջորդող Բաքվի քայլերը որակել է որպես սադրիչ գործողություններ։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն Արցախյան 3-րդ պատերազմում նահատակված հերոսների տարելիցի կապակցությամբ նոյեմբերի 9-ին այցելել է քաղաքային հուշահամալիր եւ հարգանքի տուրք մատուցել։ Երկրի ղեկավարը եղել է նաեւ զինվորական պանթեոնում եւ ծաղիկներ խոնարել Արցախյան պատերազմներում զոհվածների շիրիմներին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Արցախյան 44 օրյա պատերազմի դադարեցման մասին 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մեկամյակի կապակցությամբ, որում ասվում է. Ադրբեջանի բարձրագույն ղեկավարության կողմից բացահայտ կերպով վարվող շարունակական հայատյաց քաղաքականությունը ուժի կիրառման արդյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի տարածքներում էթնիկ զտումները, հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ոչնչացումն ու պղծումը, նաեւ միջազգային մարդասիրական կազմակերպությունների Արցախ մուտքի խոչընդոտումը վկայում են, որ Արցախի հայության, իրենց հայրենի հողում անվտանգ եւ արժանապատիվ ապրելու իրավունքի երաշխավորումն անհնար է Ադրբեջանի իրավասության կամ վերահսկողության ներքո։ Ադրբեջանի կողմից Արցախի եւ նրա ժողովրդի դեմ ուժի կիրառման հետևանքով ձևավորված իրողությունները չեն կարող հիմք հանդիսանալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման համար։ Ադրբեջանի այն պնդումները, թե պատերազմի արդյունքում միջազգային ասպարեզում այլևս գոյություն չունի ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, այլև Լեռնային Ղարաբաղը, նույնպես նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտում է, քանի որ հենց եռակողմ հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղը ներկայացված է որպես տարածքային միավոր։ Արտգործնախարարության հայտարարությունում նշվում է, որ հակամարտության համապարփակ և տևական լուծումը հնարավոր է միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո խաղաղ բանակցությունների միջոցով, ինչը ենթադրում է Արցախի կարգավիճակի հստակեցում և տեղահանված Արցախահանրության Արցախի ամբողջ տարածքում իրենց բնակավայրերի անվտանգ վերադարձի ապահովում և Արցախի ժողովրդի իր բնորանում ազատ ու արժանապատիվ ապրելու իրավունքի իրացում։ Իսկ Արցախի արտգործնախարարության հայտարարության մեջ ասված է. 44 օրյա ավերիչ ագրեսիայի արդյունքում Ադրբեջանն օկուպացրել է Արցախի հանրապետության տարածքների զգալի մասը, այդ թվում պատմամշակութային կենտրոն Շուշի քաղաքը։ Պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումն ու Արցախի ժողովրդի կամքն անփոփոխ են։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ կարգավորման եւ տարածաշրջանում կայուն ու տևական խաղաղության հաստատման անկյունաքարը Արցախի ժողովրդի կողմից իրացված ինքնորոշման անկախտելի իրավունքի ճանաչումն է եւ այն տարածքների դեօկուպացիան, որոնց վրա Արցախահայությունն ինքնորոշվել է, ստեղծել անկախ պետականություն եւ զարգացրել այն։ Հայտարարություն է տարածել նաև ԱՄՆ պետքարտուղարության մամուլի ծառայությունը, դրանում կոչ է արվում վերադարձնել մնացած բոլոր կալանավորվածներին, ամբողջապես հաշվառել անհայտ կորածներին, թույլատրել տեղահանվածների կամավոր վերադարձը իրենց տները, իրականացնել հակամարտությունից տուժած տարածքների համապարփակ մարդասիրական ականաձերծում և հասանելի դարձնել միջազգային մարդասիրական կազմակերպությունների կարիքավորների համար։
Միացյալ Նահանգները շարունակում է հավատարիմ մնալ հարավային Կովկասի տարածաշրջանի անվտանգ, կայուն բարգավաճ և խաղաղ ապակայի խթանմանը։ Եվրոպայի և Եվրասիայի հարցերով Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Էրիկա Օլսոնը ներկայումս գտնվում է տարածաշրջանում։ Բոլոր 3 երկրների հետ երկկողմ բնույթի հարցեր քննարկելու և տարածաշրջանային գործակցության հնարավորությունները դիտարկելու նպատակով։ Մենք կոչ ենք անում Հայաստանին և Ադրբեջանին շարունակել և ակտիվացնել իրենց ներգրավվածությունը, այդ թվում Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտությանն առնչվող կամ դրա հետևանքով առաջացած բոլոր հիմնախնդիրներին համապարփակ լուծումներ գտնելու համար։ Արցախի Հանրապետության գլխավոր դատախազությունը Շուշի քաղաքի մոտակա Խաչմերուկում նոյեմբերի 8-ին տեղի ունեցած ողբերգական ելքով հակառակորդի հերթական սադրանքի վերաբերյալ հայտարարություն է տարածել, դեպքը որակելով որպես ահաբեկչություն։ Ի դեպ, 3 վիրավորներից 2-ի վիճակը գնահատվում է միջին ծանրության, իսկ 1-ի վիճակը կայուն ծանր։ Բաքուն դատապարտում է Հայաստանի պաշտպանության նախարարի այցը Ստեփանակերտ և պնդում, թե Արշակ Կարապետյանի հանդիպումները Ղարաբաղի իրանց ձևակերպման պապորինի ռազմական խմբավորումների հետ և հայտարարությունները նրանց մարտունակության մասին ռազմաքաղաքական սադրանք են։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հավատարիմ մնալով իր լկտի գործելավոճին և ռազմատենչ ռետորաբանությանը նաև զգուշացրել է Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, թե Ադրբեջանի տարածք նման անօրինական այցերի կրկնության դեպքում կձեռնարկվեն անհրաժեշտ միջոցներ։ Որքան էլ ադրբեջանական կողմը կատաղության նշաններ ցույց տա, միևնույն է Արշակ Կարապետյանի այցը Արցախ արդեն կայացած փաստ է։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար Կամո Վարդանյանի հրավերով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը նոյեմբերի 6-ին երկօրյա աշխատանքային այցով մեկնել էր Արցախի Հանրապետություն։ Պաշտպանության բանակի հրամանատարի ուղեկցությամբ Արշակ Կարապետյանը այցելել է մարտական հնեկետեր, հանդիպել մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողներին, ծանոթացել դիրքերի ամրաշինական, ինչպես նաև հերթապահության կրման սոցիալ-կենսագային պայմաններին։ Պաշտպանության բանակի զորամասերից մեկում դիմելով Արցախի սահմանների պաշտպանությունն իրականացնող զինծառայողներին Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ընդգծել է, որ խաղաղության ամենակարևոր գրավականը ամուր և առաջադրված մարտական խնդիրները կատարելու ունակ բանակն է։ Մենք պետք է պահենք մեր դիրքերը, մենք ուրիշից ոչ մի բան չենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում, բայց մեզ թող չկպնեն։ Բարձր գնահատելով 44-օրյա պատերազմի և դրան հաջորդած ժամանակատվածում Արցախի սահմանների պաշտպանություն իրականացնելու գործում ներդրած ջանքերը, Արշակ Կարապետյանը պաշտպանության բանակի մի շարք զինծառայողների պարգևատրել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պատվոգրերով և գերատեսչական մեդալներով։ Նույն օրը Ստեփանակերտում Արշակ Կարապետյանը Հայաստանի և Արցախի պաշտպանական գերատեսչությունների համագործակցության շրջանակում մասնակցել է պաշտպանության բանակի ղեկավար կազմի աշխատանքային խորհրդակցությանը, որի ընթացքում քննարկվել են անվտանգային խնդիրների հետ կապված մի շարք հարցեր։ Ուշադրություն։ Նոյեմբերի 7-ին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը այցելել է նաև Սյունիքի մարզ, մասնավորապես Սև լճի տարածք։ Նախարարը շրջել է լճի ապամերձ հատվածով, հանդիպել դիրքապահ զինծառայողներին, շնորհակալություն հայտնել իրականացվող շուրջօրյա մարտական հերթապահության համար։ Խոսելով լճի տարածք ադրբեջանական ստորաբաժանումների ներթափանցման հետ կապված խնդրի հնարավոր լուծումների մասին, նախարարը ևս մեկ անգամ հավաստել է, որ պետական սահմանի վերականգնումը այլընտրանք չունի և ադրբեջանական զինվորականները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Այսի ընթացքում Արշակ Կարապետյանը առանձնատուկ ուշադրություն է դարձրել Բարսելոնայի գոտում կառուցվող մարտական հնակետերի շինարարության ընթացքին, զինծառայողների կացարանային պայմաններին և զորամիավորման ղեկավար կազմին հանձնարարականները տվել կարճ ժամկետներում շտկել արձանագրված խնդիրները։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը հերթական 11-րդ անգամ չընտրեց Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանին հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Նիստը նախագահող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը նկատեց, որ Սեյրան Օհանյանը կրկին չի ներկայացել նիստին։ Ես նորից ուզում էի տեսնել, որ պարոն Օհանյանը ներկա լիներ և ներկայացներ 11-րդ անգամ ներկայացրած թեկնածուին, որպեսզի մենք հարցեր կարողանանք տանք պարոն Օհանյանին, որտեվ ճիշտ է, միտինգներում կարելի է տեսակետներ ասել լրատվամիջոցներին, բայց հանձնաժողովի նիստերն և իր պարտադիր պահանջներն ա թելադրում, բայց ես ուզում եմ հնչեցնեմ շատ վտանգավոր մի թեզ, որ երեկ լսեցի, նոր բարիկադներ կազմելու մասին։ Ընտրություններիստով բարիկադներ չկան, կան քաղաքական օրակարգերի քննարկման
պետական հարթակներ, որոնցից մեկը նաև ես հանձնաժողովի նիստերն են։ Եվ ես ուզում հասկանամ, եթե Սերյան ու այնան այստեղ լիներ, թե հասկանայի ջոկեր կազմելը, բարիկադներ կազմելը, ինչի համար են։ Եթե այդ պատասխանը կարողանային գտնենք, գտնելու համար պետք է պարոն Օհանյանը այստեղ լիներ։ Բայց քանի որ բացակայում է, մենք պարոն Օհանյանին հարցեր չենք կարող տալ։ Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց Արծրուն Հովանիսյանին հանձնաժողովի փորձագետ նշանակելու մասին։ Նա ասաց, որ Հովանիսյանը հանձնաժողովին կոգնի ռազմական ոլորտի շատ հարցերում, որովհետև ոչ միայն դասավանդել է, այլև կյանքի փորձ է անցել։ Քոչարյանը նաև նշեց, որ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով նոր օրի մոտենում է ձևավորման վերջնական փուլին, և այնտեղ միասին շատ մեծ ճանապարհ պետք է անցնեն։ Պարույր Հովանիսյանն էլ նշանակվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ։ Իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի քարտուղար Մանե Գևորքյանը ազատվել է վարչապետի մամուլի քարտուղարի պաշտոնից։ Նա Facebook-ի իր պաշտոնական էջում գրել է, որ պաշտոնից ազատվել է իր դիմումի համաձայն։ Շնորհակալություն է հայտնել վարչապետին կառավարության աշխատակազմին համատեղ աշխատանքի համար։ Միացյալ Նահանգներն անհանգստացած է Ուկրաինայի սահմանի մոտ ռուսական զորքերի տեղաշարժով և կոչ է անում Մոսկվային հստակեցնել իր մտադրությունները։ Ավելի վաղ լրատվամիջոցներում տեղեկություններ էին տարածվել, որ Ռուսաստանը սկսում է զորք կուտակել Ուկրաինայի հետ սահմանին։ Մոսկվան այդ հաղորդագրություններն անվանել է իրականությանը չհամապատասխանող։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին նամակ է ուղարկել Թբիլիսիի Գլանցկի շրջանի բանտի հիվանդանոցից, հայտնելով, որ իրեն խաբեությամբ Ռուստավիի բանտից տեղափոխել են այդ հաստատություն։ Նա պնդում է, որ տեղափոխվելիս իրեն գետնին քաշտալով են տարել, քաշել են մազերից և մի քանի անգամ հարվածել պարանոցին։ Նախկին ղեկավարը գանգատվել է, որ գտնվում է հիվանդասենյակում, որտեղ վիրավորական արտահայտություններ է լսում իրենց պատիժը կրող բանտարկյալներից։ Սահակաշվիլին միևնույն ժամանակ կոչ է անում իր կողմնակիցներին չտրվել սադրանքներին, որոնք իր արձիկով պատրաստում են իշխանությունները։ Բելարուս-Լեհաստան սահմանին փախստականների հետ կապված իրավիճակը ծայրահեղ լարված է։ Մերձավոր արևելքից մի քանի հազար միգրանտներ փորձել են հատել բելարուսա-լեհական սահմանը։ Փախստականները գտնվում են լեհական պատնեշների առջև, նրանք բազմիցս փորձել են լեհական կողմին հայտնել, որ լքել են իրենց երկրները, քանի որ իրենց կյանքին վտանգ է սպառնում։ Ըստ սահմանային կոմիտեի արցունքաբեր գազը կիրառվել այդ մարդկանց ուղղությամբ և ի պատասխան դրա փախստականներից ոմանք ավելի վճռական գործողությունների են դիմել, սկսել են քանդել լեհական պատնեշները։ Արդյունքում կրակոցներ են հնչել լեհական կողմից, այս պահին Բելարուսի պետական սահմանային կոմիտեից այլ մանրամասներ դեռևս չեն հայտնում։ Իսկ Գերմանիան ԵՄ-ից օգնություն է խնդրում Բելարուսի հետ ներգաղթյալների շուրջ առաջացած հակամարտության հարցում։ Թուրքական ավիացիան հարվածներ է հասցրել Իրաքի հյուսիսում գտնվող Հաքուրք շրջանի ուղությամբ։ Թուրքական ուժերը Քուրդիստանի բանվորական կուսակցության երկու անդամի են չեզոքացրել։ Թուրքիայի ազգային պաշտպանության բանակից հայտնել են, որ հետագայում ևս շարունակելու են իրենց ներկայացման պահաբեկիչների դեմ պայքարը տարածաշրջանում։ Ֆրանսիայի նախագահի թեկնածու ազգային միավորում կուսակցության առաջնորդ Մարին Լեպենը մեկնաբանել է կաննում ոստիկանների վրա կատարված հարձակումը։ Նրա խոսքով ահաբեկչական հարձակումները երկրում դարձել են սովորական երևույթ։ Ավելի վաղ հաղորդվել է, որ անհայտ անձդանակով հարձակվել է 3 ոստիկանների վրա, որոնք նստած են եղել ավտոմեքենայում, պատճառվել է մարմնական ծանր վնասվածքներ։ ԶԼՄ-ների տվյալներով հարձակվողն արտասանել է Մուհամմեդ Մարկարեի անունը, ոստիկանությունում չեն բացառում հարձակման ահաբեկչական դրդապատճառը։ Մոսկվայում ավարտվել է կորոնավիրուսի դեպքերի աճի դեմ պայքարի նպատակով մայրաքաղաքի իշխանությունների կողմից հոկտեմբերի 28-ից նոյեմբերի 7-ը մտցված սահմանափակումները։ Մոսկվայի քաղաքապետը զգուշացրել է, որ նոյեմբերի 8-ից Մոսկվայում կարգելափակվեն կորոնավիրուսի դեմ չպատվաստված 60 տարեկանից բարձր անձանց սոցիալական քարտերը։ Սա չի վերաբերվի վերջին 6 ամիսների ընթացքում COVID-ով հիվանդացածներին։ Այսօրվանից այցելուների համար բաց կլինեն մայրաքաղաքի թատրոններն ու թանգարանները QR կոդերի, պաշտպանիչ դիմակների պարտադիր օգտագործմամբ և տարածքի 70% զբաղվածությամբ։ Մինչդեռ Ռուսաստանի 5 շրջանները, որտեղ նույնպես արձակուրդ էր հայտարարված, որոշել են երկարաձգել ոչ աշխատանքային օրերը ևս 1 շաբաթով, մինչև նոյեմբերի 13-ը։
Իսկ Միացյալ Նահանգները նոյեմբերի 8-ից թույլատրում է կորոնավիրուսի դեմ ամբողջությամբ պատվաստված ուղևորների մուտքը երկիր։ Մինչ այսօր ԱՄՆ մուտքն արգելված էր բոլոր նրանց համար, ովքեր գալիս էին ԵՄ երկրների մեծ մասից՝ Մեծ Բրիտանիայից, Չինաստանից, Բրազիլիայից, Հնդկաստանից, Հարավային Աֆրիկայից ու Իրանից։ Երկուշաբթից այս սահմանափակումները կհանվեն բոլոր այն ժամանող ուղևորների համար, ովքեր պատվաստված կլինեն ամերիկյան Pfizer, Moderna, Johnson & Johnson, բրիտանական AstraZeneca, նաև չինական Sinovac և Sinopharm պատվաստանյութերով։ Բացի պատվաստման հավաստագրից, ԱՄՆ մեկնող ուղևորները բացառությամբ 2 տարեկանից ցածր երեխաների պետք է ներկայացնեն կորոնավիրուսի թեստավորման բացասական պատասխան, որը կունենա ոչ ավելի, քան 72 ժամվա վաղեմություն։ Վրաստանում դեկտեմբերի 1-ից կտրվեն պատվաստման կանաչ անձնագրերը։ Կանաչ կարգավիճակ կունենա այն անձը, որը 2 անգամ պատվաստվել է կորոնավիրուսի դեմ, համավարակի ընթացքում վարակվել է կորոնավիրուսով կամ վերջին 72 ժամվա ընթացքում ՊՇՌ և 24 ժամվա ընթացքում արագ թեստի բացասական պատասխան ունի։ Պահանջը կգործի 18 տարեկանից բարձր անձանց, նաև զբոսաշրջիկների համար։ Նոր որոշմամբ քաղաքացիները կարող են տարբեր օբյեկտներ մուտք գործել միայն կանաչ անձնագրով։ Դրանք են սննդի ժամանցի կենտրոնները, կինոթատրոնները, թանգարանները, համերգային դահլիճները, խաղատները և այլն։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Նոյեմբերի 9-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային 1121 նոր դեպք, կատարվել 9152 թեստավորում, առողջացել է 2191 մարդ։ Մահվան դեպքերն այսօր 62-ն են։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 29203 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 6762 մահվան դեպք է արձանագրվել։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1342 է։ Այժմի համար այսքանն էինք նախատեսել, ծանոթացեք նաև մարզական լուրերին և եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք առայժմ։